Անցյալ կիրակի ապրիլի 21-ին կաթոլիկ եկեղեցին նույնպես նշեց տիրոջ սուրբարության տոնը, արարողակարգի համաձայն Հռոմի Ֆրանցիսկոս պապը զատկական օրհնության խոսքով դիմելով կաթոլիկ քրիստոնյաներին, նախ խոսել է Շրի Լանկայում տեղի ունեցած ահաբեկչական հրաշավոր պայթյունների և դրանց հետևանքների մասին։ Քահանայապետն ասել է, որ աղոթում է դաժան բռնությունից տուժած վիրավորների և տառապյալների համար։ Այնուհետև պոնտիֆիկոսը շնորհավորել է բոլոր ուխտավորների սուրբ զատիկը, նաև նրանց, որոնք ռադիոյի, հեռուստատեսության և հաղորդակցության այլ միջոցների շնորհիվ միացել են սուրբարության պատարակին և աղոթքին։ Նա հիշատակել է հեռուստատեսությամբ Հռոմի պապի առաջին ելույթը 1949 թվականին, որը եղել է հենց զատկի տոնին։ Ֆրանցիսկոս պապը կոչ է արել տեխնիկայի բոլոր միջոցներով տարածել տիրոջ սուրբարության ավետիսը։ Շրի Լանկայում զատկի տոնին զոհվածների թիվն անցել է 350-ից, դեռ կոնկրետ հայտնի չէ վիրավորների թիվը։ Սուրբարության կիրակի օրը միաժամանակ 6-7 պայթյունների հետևանքով ավերվել են երկրի քրիստոնեական մի քանի եկեղեցիներ և խոշոր հյուրանոցներ։ Եկեղեցիներում այդ պահին զատկական սուրբ պատարակներ մատուցվում։ Ահաբեկչության հեղինակը Իսլամական պետություն կոչված տերորիստական կազմակերպությունն է։ Հրդեհից մեծապես տուժած Փարիզի Աստվածամոր տաճարը նորոգվելու է, ֆրանսիացի գործարարները շուրջ 700 միլիոն եվրո են խոստացել կառույցի վերականգնման համար։ Խոշոր հրդեհի ժամանակ տաճարի ճակատագրով մտահոգված մարդիկ գրեթե հույս չեն ունեցել, որ Փարիզի սիրտը կհաջողվի պահպանել։ Հայտնի է, որ հրաշքով անվնաս են մնացել տաճարի սրբությունների մեծ մասը, շուրջ 80%-ը։ Ենթադրվում է, որ վերականգնման աշխատանքները մի քանի տարի կտևեն։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։